Ամեն ինչ էր արվել, որ հնարավոր է Դավիթ Սանասարյանը կալանավորվի, ինչ որ չարաշահումներ կա, ես ոչ դրատվամիջոց եմ համար, ոչ եմ մամուլ։ Պատրաստում եք հավաքել դատական գործը։ Տարբեր տեղեր կա, տարբեր ինֆորմացիաներ կա։ Այդպես խնդիր չկա, ինձ ուզում եմ որ ուշադիր նայեն, ես ձերբակալվողի նման եմ։ Պանոս Սանասարյան, ձերբակալվողը իրանց երազները չեմ, խեղջ մի քիչ արդեն մեղսագործ։ Պարոն Սանասարյան, մի հարցելի այսօր։ Ինչպես, ես հետ գրեմ, ես պատի տակի բամբասանքների, բամբասանքներ առասրակ չեմ մեկնաբանում, մարդիկ պատվեր են կատարում, շատերը երազ են տեսնում, փորձում իրանց երազը գրեմ իրենց Facebook-ում կամ իրենց կարոս չան միջոցում, ես ամեն երազը չեմ։ Դեմ մանքոր ալիքին տեսնում և որ կողմից է։ Ես դրանից ուժեղանում եմ այդ ալիքից, որովհետև նշանակում, որ մեր գործունեությունը մենք նոր փուլ ենք ընկնում, ավելի նպատակասրած մեր փուլն ենք ընկնում, մեր համար կապ չունի, ովով է, ինչի համար արել, ոնց արել մենք, օրենքի տառնենք։ Ինչ կարող ենք նաև այդ կարոշչամիջոցները որտեղից են գալիս, ու ասենք Facebook-ում նախապես գրում են դրա մասին, մեկը տեսնում ենք այդ հայտնվում է կոնկրետ կայքում։